կատարվեց այդ պայթյունը ու այն որ ես հիմա գիտակցում եմ որ դա կատարվեց անգիտակցաբար քանի որ երեխա ով ընդամենը 11-12 տարեկան է գտնվում է անգիտակից կյանքում ու այդ ամեն ինչից շատ հեռու կամուրջի մոտ ես գտնում եմ այդ շարիկը ակամայից ոտքս դնում եմ իր վրա ու չեմ հասկանում թե ինքը ինչ է իրանից ինչ է ներկայացնում շատ գեղեցիկ ինչ որ խրուստալիկի նման շարիկ է ինքը որ վերցնում եմ նայում եմ ու շատ հետաքրքիր է ես այդ շարիկով ուզում եի ուղակի անակնկալ աներ փոքր եղբորս ով որ տաններ 2 տարեկան ու ծնունդը որ պիտի լիներ մի քանի օր անց դեկտեմբերի 7-ին Շարիկը դրել եմ պայուսակը, զբերել եմ տուն, մոռացել եմ դրա մասին, որ ես ինչ-որ տենց մի բան եմ գտել ու բերել եմ տուն։ Ու այն ժամանակ, երբ որ արդեն պիտի դասերս անեմ հաջորդ օրվա հետ, կապված, բացում եմ պայուսակս ու տեսնում եմ այդ։ Մտածում եմ, որ ավելի լավ է իրան փաթեթավորեմ, որ այդ օրը տամ ու փուճուր երեխայա, ինքը իրան լավ կզգա, շարիկա, սիրունա, գույներ ունի ինքը, ու այդ ժամանակ հենց կատարվում է այդ պայթյունը։ Որ չեմ կարողանում պահեմ շարիկը, ինքը տոպրակից ընկնելու ժամանակ մյուս ձեռքով ես իրան ձախ ձեռքով բռնում եմ, ու ինքը հենց այդ ընթացքում դրակում է։ Կորցրել եմ ձախ ձեռքս ամբողջովին և աչքս վնասված եղել, աչքի բազմաթիվ վիրահատություններ եմ տարել։ Ինձ հետ հիմնականում գիշերները մնացել են հիվանդանոցում, մնացել է տատիկս, այդ բանաստեղծությունը հենց այդ գիշերներից մեկում է եղել, որ ինքը, չգիտեմ, իր հույզերը, իր մտածմունքները, իր լավն ու վատը տվել է դրան։ Մի բահատրիր, բալիկ իմ տանջված, ամեն մութ գիշեր ունի լուսաբաց, մի օր էլ Աստված մի դուր կբանա, ու քո ցավերին ամոքում կտա։ Կյանքը յուրաքանչյուր պարագայում շարունակվում է։ Ու այդ պատահարը լինելուց հետո անկախ նրանից դու մարմնից ինչ մաս ես կորցրել, քո հետ ինչ ա կատարվել, դու տեսնում ես, լսում ես, ոտքեր ունես, թե ձեռքեր չունես, ոտքեր չունես, պիտի շարունակես, շարունակես այնպես, ինչպես որ դու այդ պահին արդեն իսկ կաս։ Դեկտեմբերի 2-ը հիմա, դա իմ համար ոնց որ իմ ծննդյան օրն է, դա իմ համար վերածննդի օր է։ Երբ որ մոտենում է այդ օրը, չեմ կարող ստել, ոնց որ, չգիտեմ, մի խեղտող բան լինի, որ գիտեմ, որ գալիս է, ինչ-որ բան գալիս է, բայց այն, որ գալիս է օրը ու ես նայում եմ ժամին, ժամը արդեն 2-ը անցնում է, հասկանում եմ, որ չէ, լրիվ նորմալ է ու իրոք ես կամ ու ամեն ինչ շատ լավ է, որ կարար լիներ։ Վատից հետո կա էլ ավելի մեծ ու լուսավոր լուսաբաց, որը որ մի գուցե երբևէ չունենայիք այդ վատից առաջ։ Կյանքիս իմաստը, մեծագույն և գերագույն իմաստ այս պահին բալիկս Սոսը։ Հղիության ընթացք և այլն շատ ծանր փուլ ա եղել իմ համար, իմ վրա ավելի շատ մեծ հետքեր թողել, որը որ ես չէի զգում հենց պայթյունը, Սոսը նախ ծնվեց շատ փոքր, ուներ շատ խնդիրներ սկզբնական շրջանում, քանի որ ծնվել էր անհաս, իրեն պիտի պահենք ակվարիումի մեջ, բազմաթիվ շնանքներ, թթվածին, անընդհատ հիվանդանոցային վիճակ, Սոսը իմ հետ չէր, ես առանձին է, ես մի քանի րոպե կարայի գնայ Սոսին տեսնեի։ Բժիշկը ինձ կանչեց ու ասեց,
պիտի ուղակի դու վերցնես սոսին քո մոտ ու մնաս հիվանդանոցում, տեսնենք կարող ես պահել թե չէ։ Ու այդ ամենանսպասելին էր, ամենա չգիտեմ ամենան էր, որ կարար լինել։ Այն ինչը, որ դու չգիտես ինչա, ու անգամ քեզ անվնաս ա թվում, երբեք մի մոտեցի դրան։ Ուղակի շրջանցի նայի ու անցի, կլինի շատ գրավիչ, կլինի, չգիտեմ, շատ գեղեցիկ, կլինի երկող, պարող, թե ինչ, ուղակի ինձանից, իմ կյանքի փորձից ելնելով խորհուրդ եմ տալիս, որ ոչ մեկ չմոտենա, որտեվ չգիտես, թե այդ գեղեցիկ, շատ սիրուն շողացող իրի տակ, չգիտեմ, ինչ կարա լինի։ Իհարկե, այն ինչը, որ կատարվեց իմ հետ, դա կյանքի մի փորձ էր, մի էտապ էր, որ ինձ ստիպեց, որ ես կյանքին պիտի ուրիշ աչքերով նայեմ։ Ես, Գագիկը, Սոսը, այն որ ունենք մերը, ու պիտի շարունակենք բարձրացնել այդ ամեն ինչը։ Դրանից առավել ու այս պահին ավելի երազանքով լեցուն ոչինչ գրեթե չունեմ։